Գենշտաբը արել է հայտարարություն, բայց գենշտաբի հայտարարության մեջ, որպես այդպիսին, ապացուցողական բազա չկա. Այսինքն դա հայտարարություն է, որի ներքո արդեն կարելի է տեսնել զինված ուժերի շտաբի և հրամկազմի պատրաստակամությունը տրամադրել այդ ապացույցները, և այդ դեպքում այո, գլխավոր դատախազը պարտավոր է օրենքով սահմանված միջոցառումներ ձեռնարկել և քրեական գործառուցել Հայաստանի պատմության եզերական մասշտաբի դավաճանի նկատմամբ։ Կապ հաստատելու համար առիթ է, միանշանակ, նա պետք է այդ գործողությունը կատարի։ Դե, եթե ես հիմնվեմ նրա 3 տարիների վարքագծի վրա, ապա ոչ, եթե ես հիմնվեմ մնացորդային հիշողության, արժանապատվության և երկրի ճակատագրով մտահոգ լինելու վրա, ապա պարտավոր է, պետք է անի դա։